Դա, ուրեմն երեկ նայեցի այդ բանը, Պետրոսի մոտի բանավեճը, արա էդի բանավեճ չէր, էդի բանակրկես էր, արա էդ ինչ էր։ Ինչ, ով ասես եկել էր, դե Նիկոլը պարզա, սամասաբո, բանը են, բոլորի դեմ եմ, ես իմիշ բանը են, Շիրիմյան, Անդրշիրիմից դուրս էր եկի, ասել էր, յա, կգամ, բան։ Ով ասես Մարուքյան, Մարության, չգիտեմ, Զավենովնա, Մավենովնա, բանը, Բարբաջանյանը, իր անիմաստ, հələ չմտած այդ Բարբաջանյանը կախվեց Փութինի բաներից, в общем, զանգուլակներից, բան։ Բա Փութին, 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 ես իմ ինչ, արա դու ինչ գործ ունես Փութինի պիսյունի հետ, հա։ Խես կախվել այդ մարդու պիսյունից։ Բան էլ ճիշտ ասեց Թաթոյանը։ Ասում է, դու բանն ես արա, ասում է, ասում Նիկոլի ձախ ձուն ես, էլի։ Չնայած ես չեմ հասկանում, ախր ձվերի աջ ու ձախը որն է։ Այդ դեպքում պետք է բանին հրավիրեինք, այն Պուպուլիկին, ինքը շատ ավելի չոտքի կասեր, որ մի ձուն է, աջը, թե ձախը ինքն է, չէ, ոնց որ մեջտեղը տենց դրանց, մեջտեղը տենց բան եղած, տեղավորված, էլի։ Բանը, Մարությանը, հայ, արա ոնց գնաց, արա ոնց եկավ, ոնց գնաց, բան չջոգինգ, բան, շատ սիրուն գնաց, այնպես հաղթողի պես գնաց, էլի։ Чисто по-английски, այլ ճիշտ чисто по-чешски։ Պետրոսը իր բարձունքի վրա էր, սենց բոլորին աջ ու ձախ ջախջախում էր, բացի Խազեինից իհարկե։ Նարեկն էր շատ ադեկվատ, ադեկվատ, նորմալ խոսում էր, բայց Նիկոլը հո գիտի հմեկի չգրված օրենքները, հասկանում եք, ինչպես խորտակել յուրաքանչյուր ոտնձգություն գահի ոնց որ զավթման պահերով։ Եվ Նիկոլը փյունիկի պես հառնեց, հա, ու հառնելով տես բան արեց, էլի սկսեց էլի իրան փոշոտ թեզերը, բան, ալան, թալան, բան, նստեցնելու եմ, սաղին փռելու եմ, մռելու եմ, ոչ եմ, այդ հնադարյա 8 տարվա բաները, ոչ եմ, կոխեցրեց, հա, վերջում, պերեդաչի վերջում Պետրոսը պարզեց, որ Նիկոլը, ուրեմն, սուրբ է, ու ուրեմն Պետրոսը ու այն կողքին կոլոտ կնիկը, որ վարում են, բան, մոմեր վառեցին Նիկոլի դեմ, որպես բան, հարգանքի տուրք, էլի։ Բայց ինչ կատարվեց այդ պահին։ Ուրեմն այն մեկն էլ կար, մի հատ թեկնածու, այն քենիացի շեյխը դվուբորտնի պիժամայով։ Հենց տեսավ, որ մոմեր են վառում, մոտիկացավ, մտածում էր երևի իրա ծնունդն է, ու սկսեց փչել այդ մոմերը։ Հիմա Պետրոսն էլ չգիտեր, որ դա թեկնածու է, քենիացի։ Հա, մտածեց մասովքի մարդկանցից է, որ նստած անբաղ ծափ են տալի։ Ու այդ քենիացուն բան նվիրեց, 2 կիլո բրինձ ու ձեթ։ Ու տես ցրվան տներով։